Պաշտոնական Անկարան Երևանին է մեղադրում սահմանային լարվածության համար եւ հորդորում վերադառնալ բանակցությունների սեղան։ Թուրքիայի արտգործնախարարն այսօր պնդել է, թե Հայաստանը խաղաղության հնարավորությունից օգտվելու փոխարեն սադրում է։ Aslında ders alması lazım. Barış istemesi lazım. Azerbaycan kapsamlı barış anlaşması teklif ediyor. Հայաստանը պետք է դասեր քաղի եւ խաղաղություն ուզի։ Ադրբեջանը խաղաղության պայմանագիր է առաջարկել, որին մենք աջակցում ենք։ Պետք է որոշել սահմանները, դրա համար համատեղ հանձնաժողով է ստեղծվել։ Սրա վրա կենտրոնացեք, դուրս եկեք Ղարաբաղից։ Մևլութ Չավուշօղլուն վերստին ընդգծել է, որ հայ-թուրքական կարգավորման գործընթացը Ադրբեջանից անկախ չի ընթանում, եւ եթե տարածաշրջանում խաղաղություն ու կայունություն են ուզում, ապա բոլոր երկրների խնդիրները պետք է լուծվեն, իսկ այդ հարցում Թուրքիան կարևոր դեր է խաղում։ Չավուշօղլուն կրկին Անկարայի անվերապահ աջակցությունը հայտնել Բաքվին, ասելով. Ադրբեջանը մենակ չէ։ Ադրբեջան, Այսօր ավելի վաղ Թուրքիայի արտգործնախարարը հեռախոսազրույց էր ունեցել ադրբեջանցի պաշտոնակցի հետ, հետո Թվիտերում գրել, թե Ջեյհուն Բայրամովի հետ քննարկել են մեջբերեմ հայկական սադրանքները հայ-ադրբեջանական սահմանին։ Ջեյհուն Բայրամովն իր հերթին գրել է, որ Չավուշօղլուի հետ հեռախոսազրույցում ընդգծվել է Հայաստանի կողմից ստանձնած պարտավորությունների կատարման և ագրեսիայի դադարեցման կարևորությունը։ Սահմանային իրավիճակը քննարկել են նաև երկու երկրների պաշտպանության նախարարները։ Հուլուսի Աքարը Զաքիր Հասանովին ցավակցել է զոհերի համար, նաևս հավաստիացրել է, որ Թուրքիան, ինչպես միշտ, այսօր էլ Ադրբեջանի կողքին է։ Պաշտոնական Բաքուն իր զոհերի մասին առայժմ ստույգ տվյալներ չի հաղորդում։ Ու մինչ 3 կեսգիշերից Երևանը հաղորդում է ադրբեջանական բանակի կողմից ծանր զինատեսակներով ռազմական եւ քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորման տասնյակ զոհերի մասին, Բաքուն պնդում է, թե այս լարվածության միակ պատասխանատուն Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունն է։ Վերջին ամսվա ընթացքում Հայաստանը սադրանքների է դիմել պետական սահմանին, տարբեր տրամաչափի զինատեսակներից պարբերաբար կրակել ադրբեջանական բանակի դիրքերի ուղղությամբ։ Բացի այդ, Ադրբեջանի հետ սահմանի երկայնքով նկատվել է Հայաստանի կողմից հարձակողական տեսակի սպառազինության, ծանր հրետանու և անձնակազմի կուտակում։ Հücum təyinatlı silahları, ağır artilleriya vasitələrini və şəxsiyyəti cəmləşdirilməsi müşahidə olunmaqdaydı. Ադրբեջանի արտաքին գերատեսչությունն այսօր հրապարակել է դեռ օգոստոսի 25-ին նախարար Ջեյհուն Բայրամովի ՄԱԿ-ին հասցեագրված նամակը, որտեղ ներկայացված է «Մեջբերում եմ Հայաստանի անօրինական գործողությունները, այդ թվում ադրբեջանական տարածքների ականապատումը»։ Նամակում նաև նշվել է, թե Հայաստանը դուրս չի բերել իր անօրինական զինված միավորումները ադրբեջանական տարածքներից և չի դադարեցրել ռազմական գործողությունները։ Ընդհակառակը նոր զորամիավորումները կազմավորել ու ամրացել ռուս խաղաղապահների վերահսկողության տակ գտնվող տարածքներում։ Փաստորեն պաշտոնական Բաքուն սահմանին լարվածությունից ավելի քան 2 շաբաթ առաջ միջազգային հանրությանը բողոք է հղել Երևանի հասցեին, որը միայն այսօր է հրապարակել։